քանի տարի է, որ մեքենաների վերավաճառմամբ եք զբաղվում։ Ես սկզբից, ամենասկզբից ես եմ վաճառը։ Ամենաառաջի մարդը ես եմ եղել։ Է, աշտարակի ճամփի եկել եմ միջև Սովետաշեն ուստեղ։ Քանի տարի է, որ այս շուկայում եք։ 20 տարի է։ Կառավարությունը մի որոշում ունի, ըստ որի ավտոշուկան ցանկանում են տեղափոխել 5 հեկտար ունեցող մի տարածք։ Կառավարությունը։ Ես էլ որոշում եմ, որ այս շուկան մնա ստե։ Կառավարության որոշելը ինձ հեշտ չի դակում։ Կարող է ինքը լա շատ բան որոշի, դա իմ համար հեշտ։ Ես որոշում եմ ստեղ գամ, շուկան շատ գեղեցիկ, շուկայի տեր Արտակալ Վերինաշյանի մարդ։ Ասենք, տանում մոտիկ ու աշխատում ենք, վերավաճառում ենք, այսինքն ոչ գողանում ենք, ոչ ուռում ենք, ոչ էլ ծակվում ենք, մարդկային գործ ենք անում։ Տեսեք, իրենք ասում են, որ մաքսային կետ է լինելու, ոստիկանական, մաքսազերծումը միանգամից հնարավոր լինելու համարանիշներ են դեղադրել։ Ես հավատում, որ ամեն ինչ կլինի ստեղ։ Մեր Հայաստանում ամեն ինչ կլինի։ Բոլորը թող ստեղ անեն։ Մեքենային համար կտան, հետո իմ մեջքի վրա էլ համար կդնեն։ Երևանում ամեն ինչ, Հայաստանում ամեն ինչ լինում է։ 20 տարի է ստեղ։ Շուկայի բացված օրվանից։ Բոլորը գալիս են ստեղ, ոչ մեկն էլ ցանկություն չունի ստեղից գնալու։ Հիմա մարդիկ էս ձեր բարձրախոսից կարողա կամ կամերայից կաշկանդվեն կամ խուսափեն, ինչ որ բան խոսան, բայց բոլորն էլ իմ հետ միակարծիք են, ոչ մեկն էլ ստեղից չի ուզում գնա։ Իսկ այդ ձեր ասած թվարկած պահանջները, շուկայի տեր գոյություն ունի, շուկայի տերը կարող են ասել այդ նույն պայմանները ստեղ ստեղծի, ինչի մասին է խոսքը։ Տարածքը կա, ամեն ինչն էլ կա։ Այսինքն հնարավոր է եւ մաքսային կետ ստեղծել եւ ոստիկանը։ Հնարավոր է, այդ ձեր կառավարությունը, որ անում է կառավարությունը համար հնարավոր է, տարածքը կա, ինչի մասին է խոսքը։ Թող ասեն, թող կարգադրեն, թող պահանջեն, շուկայի տերն էլ դնի ամեն ինչը նորմալ անի։ Բոլորի անունից եմ ասում, որ ոչ մեկ ստեղից չի պատրաստվում գնալ։ Պետք է գա ժամանակ ճանապարհներն են, այսինքն ավտոներով կքշենք, փագենք էլ ամեն ինչը։ Մարդ 5 կիլոմետր գնալու համար դուք ոնց եք պատկերացնում, 4 հատ մեքենա ունի, 40 կիլոմետր բենզին լցնի, գնա, մի հատ էլ ընդդեմ հաճախորդ ասի, լավ, գնա կզանգեմ, մի ժամ հետո զանգի, նորից այդքան ճանապարհ գնա, դա ով է անելու։ Ինչ մի հատ նավեսով ռեկլամ են անում։ Ոչ մեկս էլ, ոչ մի բան, ոչ մի կետ ստեղից չենք պատրաստվում շարժվելու։ Ոչ մեկս, ոչ մի վարորդ։ Ուղղակի կան մարդիկ, կարող խուսափում են, որ ինտերվյու տան, բայց ես ասում եմ բոլորի անունից, ոչ մեկն էլ չի դա։ Հարկ եղած դեպքում կանենք ամեն ինչ, ինչ արեցին 18 թվին։ Նույն ձև ճամփեկն էլ կփակենք, ամեն ինչ չէլ կանենք, մենք մեր հացը ստեղով ուտում ենք։ Ասենք 80%-ը քաղաքի ժողովուրդն են գալ։ Մարդը չունի 10%։ Տանեն, ասեք թե կա տանեն ղապա։ Ո՞նց էս պատկերացնում։ Ինձ եթե ասենք Երևանի մեջ կառուցեն, հարմարը սանից դարձած է կառուցածը, քեն ուզում ազատ կառուցել։ Դա ամեն հարմարությունը կլինի մեծ փլատակ դալ ընդենայ։ Ֆուտ 3 հատ ֆուտբոլի դաշտ կա ստեղ։ Պետ համարանիշները միանգամից ասում բավար դնային։ Ահա թոստը արեք ամեն ինչ կազմակերպել։ Այսինքն դուք մտածում եք այդ կետերը նաև այստեղ կարող են կառուցել։ Բայց իհարկե կարող են, հստի նաև մեծ ճան տարածք այսի։ Ինչ չեն կարող անել ստեղ։ Ամեն ինչը մարդու մտքին տեղը լինի։ Պրոստը մեկի բիզնեսն է, ուզում են տանեն ընդդեմ։ Պարզ է, էլի ինչ ու մասին։ Մեր ավտոն ծախում ենք, որ դնենք մեզ ձեռը։ Մենք էլ ենք դեմ Ղարաբաղը, որ չտայն։ Տվին ու նայն, ամի որ իրաց պետք է տանեն, տանելու են։ Այսօր վադրուցապես տարածքը բավականացնում է մարդկանց։ Նախ այսօր այդքան մեքենաներ չկա, ոնց նայում դատարկա շուկան, առաջվա շուկան չի։ Նպատակ էլ չկա, ինչ որ ասենք, տանել, հասնել։ Մաքսատ ունել տարան, հասրեցին լեննական մարդիկ ինչ վիճակի մեջ են։ Մի հատ հարցրել են մարդկանց ոնց են այդ մեքենաները բերում, ինչ գումարներ են ծախսում։